Համաշխարհային քրիստոնեական նորությունները հայերեն լեզվով ներկայացնում է 7 անգամ 70 հեռուստատեսությունը։ Հետևեք համաշխարհային նորություններին այցելելով 3w.7-70.org ինտերնետային կայքը։ Այսօր համաշխարհային քրիստոնեական նորություններում հնեաբանությունը հաստատում է Աստվածաշնչի պատմությունները։ Մենք առաջնորդենք ձեզ Էլադաշտավայր, որտեղ Դավիթ թագավորը սպանեց Գողիաթին, և կծանոթացնենք վերջին հետազոտություններին, որոնք հաստատում են այս պատմությունը։ Բացի այդ, մենք կայցելենք այն վայրը, որտեղ Դավիթը կառուցեց իր վիթխարի պալատը Երուսաղեմից ոչ հեռու։ Այս հինավուրց գտածոներն ապացույցներ են մեծ թագավոր Դավթի և նրա որդի Սողոմոնի գոյության մասին։ Նաև տերունական աղոթքի աշխարհագրությունը։ Մենք կհետազոտենք այն վայրերը, որտեղ պատմաբանների համոզմամբ Հիսուսն իր աշակերտներին սովորեցնում էր աղոթել։ Ժամանակակից հնեաբանությունն առաջարկում է համոզիչ ապացույցներ Աստվածաշնչյան հերոսների և պատմությունների գոյության մասին։ Ողջույն, ես Ջորջ Թոմասն եմ։ Իսկ ես Վենդի Գրիֆիթը, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Արդյոք Դավիթը և Սողոմոնը իրական մարդիկ էին։ Ներկայումս շատ պատմաբաններ վիճում են այս հարցի շուրջ, բայց այսօր մենք կհանդիպենք երկու հնեաբանների, ում պեղումները հաստատում են Դավթի գոյությունը։ Նրանց գտածոները մանրամասնորեն հաստատում են Աստվածաշնչյան պատմությունները։ Գորդոն Ռոբերտսոնը կուղեկցի մեզ դեպի Դավթի մեծագույն հաղթանակներից մեկի վայրը՝ Էլայի դաշտավայրը։ Այստեղ Երուսաղեմում նրա անունը կարելի է հանդիպել ամենուր։ Դավիթ ամենահայտնի թագավորն է Իսրայելի պատմության մեջ, բայց ոմանք ասում են, որ նա մեծ թագավոր չէր, ինչպես նկարագրված է Աստվածաշնչում։ Իսրայելացի հնեաբաններից մեկը հայտարարեց, Դավիթը և Սողոմոնը չէին իշխում մեծ տարածաշրջանի վրա, նրանք փոքրիկ և շատ աղքատ ցեղի առաջնորդներ էին։ Եթե նա առաջնորդ էր, ապա շատ մեծ։ Եթե ցանկանում եք առաջնորդ անվանել Դավիթ կամ Սողոմոն թագավորներին, ապա նրանք անչափ մեծ ցեղերի նշանավոր առաջնորդներ էին։ Մյուսներն ասում են, որ նա գոյություն չի ունեցել, նույնիսկ մի աստվածաբանության պրոֆեսոր հայտարարեց. Ես միակ գիտնականը չեմ, ով կարծում է, որ Դավիթ թագավորը նույնքան պատմական անձ է, որքան Անգլիայի Արթուր թագավորը։ Ոմանք ասում էին, մենք չունենք հնեաբանական տեղեկություններ, այնպես որ Դավիթը և Սողոմոնը պարզապես առասպելական հերոսներ են։ Բայց այս հնեաբանական տեղեկություններն աստիճանաբար բացահայտվում են ամբողջ Իսրայելով։ Պեղումները հաստատում են Աստվածաշնչյան պատմությունը Իսրայելի մեծագույն թագավորի մասին։ Դավիթը և հնեաբանությունը, Էլայի դաշտավայրը։ Աստվածաշունչը մանրամասնորեն նկարագրում է Դավթի կյանքը, սկսած նրա մանկությունից, երբ նա հովիվ էր, մինչև նրա մահը Երուսաղեմի պալատում։ Այսօր դուք կարող եք զբոսնել նույն վայրերով, որտեղ քայլում էր Դավիթը, և նրանք դեռ կոչվում են այնպես, ինչպես 3000 տարի առաջ։ Ահա Բեթլեհեմը, այն վայրը, որտեղ նա ծնվեց և օծվեց որպես Իսրայելի թագավոր, ընդամենը 15 տարեկան հասակում։ Սա Ենգեդին է, այն անապատային օազիսը, որտեղ Դավիթը թաքնվեց Սավուխ թագավորից այսպիսի մի քարայրում։ Ահա Քեբրոնը, որտեղ նա ապրեց 7 տարի որպես Հուդայի թագավոր։ Դարեր շարունակ Աստվածաշունչը միակ գրավոր ապացույցն էր Դավիթ թագավորի գոյության մասին։ Հնեաբանական տվյալները նրա թագավորության մասին հայտնվեցին գրեթե 150 տարի առաջ։ 1868 թվականին Հորդանանում հայտնաբերվեց մի քարե տախտակ, որի վրա Իսրայելի թշնամի Մովաբացի Մեսա թագավորի արձանագրությունն էր։ Գտածոն թվագրվում է մոտավորապես ՄԹ 840 թվականին, Դավթի իշխանությունից ավելի պակաս, քան 200 տարի անց։ Այն պարունակում է առաջին հայտնի ոչ սուրբգրային հղումը Դավթի տան մասին։ Իսկ Դավթի տունը նշանակում է Դավթի թագավորական տունը, այնպես որ մեզ հայտնի է, որ գոյություն ուներ Դավիթ անունով մի մարդ, ով թագավորական տուն էր ստեղծել։ Այս դեպքում ակնհայտ է, որ Դավիթը առասպելական հերոս չէ։ Ավելի քան 100 տարի անց գտնվեց մեկ այլ քարե արձանագրություն, որի վրա կրկին գրված էր Դավթի տունը արտահայտությունը, այս անգամ Իսրայելի հյուսիսում։ Այն կրկին գրված էր Դավթի թագավորությունից մոտ 200 տարի անց Իսրայելի մեկ այլ թշնամու, Դամասկոսի թագավոր Ասայելի կողմից։ Նա գրել էր, ես սպանեցի 70 թագավորի, ես սպանեցի մի թագավորի Իսրայելից և մի թագավորի Դավթի տնից։
Դավթի ամենամեծ հաղթանակներից մեկը տեղի ունեցավ Էլայի դաշտավայրում, ահա թե որտեղ երիտասարդ հովիվը սպանեց սկա Գողիաթին։ Սա այն սակավ վայրերից է, որտեղ կարելի է տեսնել Իսրայելը այնպիսին, ինչպիսին այն Դավթի օրերում էր։ Մոտակայքում փղշտացիների գետ քաղաքի ավերակներն են, որը Գողիաթի ծննդավայրն էր։ Այստեղ են նաև այն առվակի հետքերը, որտեղից գտած քարով Դավիթը սպանեց նրան։ Դաշտավայրի վերևում մի ամրոց կա, որը մի քանի հազար տարեկան է։ Տեղացի բեդուինները մինչև օրս այն անվանում են Խիրբեթ Դաուդ կամ Դավթի մահը։ Այն երկաթե դարին պատկանող միակ քաղաքն է Իսրայելում, որը կատարելապես պահպանվել է և ասես անշարժացել է ժամանակի ընթացքում։ Հնիաբաններիս համար այս վայրը ամենարգասավորն է ամբողջ Իսրայելում, այն ասես աստվածաշնչյան պոմպեի է լինի։ Եբրայերենով այն կոչվում է Քիրբիթ Քեյաֆա կամ Էլայի ամրոցը։ Հնիաբան Յուսեֆ Գարֆինկելը առաջին անգամ հայտնաբերեց այս քաղաքը 2007 թվականին։ Նա գտավ մի քանի այրված ձիթապտղի կորիզներ և ուղարկեց Օքսվորդի համալսարան ռադիոածխածնային ստուգման համար։ Արդյունքները զարմացրին նույնիսկ Գարֆինկելին։ Պարզվեց, որ այս գեղեցիկ քաղաքը և այս վայրի գտածոները թվագրվում են մեր թվարկությունից առաջ 1020-1980 թվականներին, ինչը ճիշտ Դավիթ թագավորի ժամանակն էր։ Դավթի օրոք Էլայի դաշտավայրը չեզոք գոտի էր իսրայելացիների և փղշտացիների միջև։ Քեյաֆայում, որտեղ մարտական առաջին գիծն էր, հնիաբանները հայտնաբերեցին զենքերի մեծ թաքստոց։ Որոշ առումով մենք լույս սփռեցինք Դավթի և Գողիաթի պատմության վրա, մենք նույն տեղում ենք նույն ժամանակ, այս քաղաքը լավ պաշտպանված է, և այստեղ շատ զենք կա, այդ իսկ պատճառով ես եզրակացնում եմ, որ այս տարածքն իրականում հակամարտության գոտի էր երկու պետությունների միջև։ Աստվածաշնչում այս ամրոցը հիշատակված է մեկ այլ անվանումով՝ Սագարիմ կամ երկու դարպասների քաղաքը։ Առաջին թագավորած 17-ում փղշտացիները փախան դեպի Սագարիմ այն բանից հետո, երբ Դավիթը սպանեց Գողիաթին։ Սագարիմը եբրայերեն նշանակում է երկու դարպաս, Խիրբե Քեյաֆան երկու դարպաս ունի։ Այնպես որ թե աստվածաշնչյան ավանդությունը, թե տեղանքը և թե այդ անվանի մաստը լիովին համապատասխանում են Քեյաֆային։ Ընդամենը 10 օր անց այն բանից հետո, երբ հայտնաբերվեց Քեյաֆան, քննադատները հայտարարեցին, որ այն փղշտացիների քաղաք է, ոչ թե հրյաների։ Գարֆինկելը փորձեց ապացուցել, որ նրանք սխալվում էին։ Ինչպիսի ազգություն էր բնակվում այդ քաղաքում։ Կա 4 փաստարկ, որ քաղաքը հուդայական էր։ Նրա առաջին փաստարկը քաղաքի հատակագիծն է։ Այն շրջապատված էր բարձր պարսպով, որին հարում էին տներ։ Հայտնի է ևս 4 պեղված քաղաք նման կառուցվածքով։ Այնպես որ սա 5-րդն է։ Այս 5 քաղաքներն էլ հուդայում են, նրանցից ոչ մեկը փղշտացիների երկրում չէ։ Նրա երկրորդ փաստարկն այն էր, որ քաղաքում գտնվել էին միմիայն մաքուր կենդանիների ոսկորներ։ Մենք գտել էին գառների, այծերի, խոշոր եղջերավոր անասունների ոսկորներ, բայց ոչ խոզերի և շների։ Փղշտացիների քաղաքներում գտնված ոսկորների մինչև 20%-ը խոզերի ոսկորներ էին, բայց այստեղ չի գտնվել նույնիսկ մեկ այդպիսի ոսկոր։ Երրորդ փաստարկն այս խեցեղենի բեկորն է, որը նույնպես կոչվում է Օստարկոն։ Դրա վրա արված է երբևէ հայտնաբերված ամենահին եբրայերեն գրությունը, այն բաղկացած է տիրոջը երկրպագելու, այրիներին, որբերին և ստրուկներին օգնելու պատվիրաններից։ Այն սկսվում է Ալ-Տաաս բառերով, որը նշանակում է «մի արա»։ Տաաս բառը բացառապես հրեական է, քանանացիները և փղշտացիները չէին գործածում այն։ Որքերի բացակայությունը նույնպես խոսում է այն մասին, որ այս քաղաքը հրեական է։ Եթե մտնեիք ուշ բրոնզե դարի ցանկացած քանանական տաճար, ապա կհայտնաբերեիք մարդկանց և կենդանիների բազմաթիվ արձաններ, բայց ոչ Քիրբեթ Քեյաֆայում։ Այնպես որ քաղաքաբնակներն իրականում հնազանդվում էին աստվածաշնչյան պատվիրանին կուրքեր չունենալու մասին։ Այստեղ չկային կուրքեր, բայց կային կրոնական սրբարաններ։ Այս կառույցները նախորդում էին Սողոմոնի տաճարին մոտ 40 տարով, սակայն համապատասխանում են տաճարի աստվածաշնչյան նկարագրությանը, մինչև անգամ եռակի շրջանակված դռների առկայությամբ։ Դրանք Դավթի օրո կատարվող հրեական պաշտամունքի առաջին առարկայական ապացույցն է։ Իմ նպատակը չէր ժամանել այստեղ աստվածաշնչյան ավանդության հավաստիությունն ապացուցելու համար, ես չգիտեի, թե ինչ էր սպասվում ինձ, և ահա արդյունքները։ Կենդանական ոսկորները, ռադիոածխածնային ստուգումը, այս գրությունը և ամրոցի կառուցվածքը։ Երբ մենք համատեղեցինք այս տվյալները աստվածաշնչյան ավանդության հետ, ամեն ինչ կատարելապես համընկավ։
Էլայի դաշտավայրից մոտ 40 կիլոմետր դեպի արևելք մի կին, ով նույնպես հնիաբան է, մանրակրկիտ ձևով ուսումնասիրել է Քեյաֆայի գտածոները։ Տարիներ շարունակ նա պեղումներ է կատարում գտնելու համար մեկ այլ կառույց Երուսաղեմում՝ Դավթի թագավորական պալատը։ 2005 թվականին իսրայելացի Միկին Հնիաբան ամբողջ աշխարհին հայտարարեց, որ հայտնաբերել է Դավիթ թագավորի պալատի ավերակները Երուսաղեմում։ Այդ ժամանակվանից Էյլատ Մազարը պեղել է շատ այլ վայրեր Երուսաղեմում, և ինչպես հայտնում է Գորդոն Ռոբերտսոնը, նա հիմնվում է Աստվածաշնչի վրա, որպեսզի հասկանա իր կատարած հայտնագործությունները։ Եվ Տիրոսի Քիրամ թագավորը դեսպաններ ուղարկեց Դավթի մոտ, նաև եղևնափայտեր, հյուսներ և որմնադիրներ էլ ուղարկեց, ովքեր Դավթի համար տուն շինեցին։ Երկրորդ թագավորած 5-րդ գլուխ 11-րդ խոսք։ 3000 տարի առաջ ամբողջ Երուսաղեմ քաղաքը գտնվում էր 5 հեկտար մակերես ունեցող այս բլրի վրա։ Այստեղ դուք կարող եք տեսնել պարսպի այն մասը, որը վերանորոգեց Նեեմյան։ Այն ջերմուղը, որը փորեց Եզեկիա թագավորը։ Եվ Սելովամի ավազանը, որտեղ Հիսուսը բժշկեց կույրին։ Սա Դավթի քաղաքն է։ Դավիթը և հնիաբանությունը, Դավթի քաղաքը։ Բարի գալուս Դավթի քաղաք, բարի լույս, ես Միրիամն եմ։ Այսօր այն Երուսաղեմի ամենահանրահայտ տեսարժան վայրերից է զբոսաշրջիկների համար։ Ամեն տարի մոտ 500,000 մարդ այցելում է այս վայրը։ Սա աշխարհի ամենահետաքրքիր վայրերից է, մարդիկ ամբողջ աշխարհից այցելում են այս վայրը, և առաջին անգամ գիտակցում, որ այն, ինչ իրենք կարդում են Աստվածաշնչում, համապատասխանում է հնեաբանական փաստերին։ Դավթի քաղաքն ավելին է, քան տեսարժան վայր զբոսաշրջիկների համար, այն նույնպես հնեաբանական պեղումների վայր է։ Աստվածաշնչում ասվում է, որ Դավիթ թագավորը հենց այստեղ էր կառուցել իր պալատը, և մի կին հնեաբան պնդում է, որ գտել է այն։ Էյլատ Մազարի համար պեղումները ընտանեկան գործ է։ 1948 թվականին նրա պապը Բենյամին Մազարը առաջին հնիաբաններով պեղումներ կատարելու թույլտվություն ստացավ Իսրայելի նոր պետության ներսում։ 1967 թվականին, երբ իսրայելացիները կրկին գրավեցին Երուսաղեմը, նա սկսեց պեղումներ կատարել տաճարի սարի շուրջը։ Նրա թոռնուհի Էյլատը աշխատում էր նրա հետ, երբ դեռ 11 տարեկան էր։ Հիմնականում ես սովորեցի նրանից, որ Աստվածաշունչը մեր պատմական աղբյուրների մասն է, որը պետք է կրկին օգտագործել, վերանայել և ուսումնասիրել։ Այն ոչ մի դեպքում չի հակառակվում գիտությանը և հնեաբանական պեղումների լավագույն մեթոդներն օգտագործելուն։ Բոլոր այս միջոցները հրաշալիորեն լրացնում են իրար, և հենց այդպես էլ պետք է լիներ։ Մազարը, ինչպես և իր պապը, հայտնաբերում է Աստվածաշնչյան Երուսաղեմը շերտ առ շերտ։ 2005 թվականին նա սկսեց պեղումները Դավթի քաղաքում մեկ նպատակով։ Դավիթ թագավորի պալատը։ Այդ ժամանակ ես ենթադրություններ ունեի հիմնված որոշ տվյալների վրա, բայց իհարկե, երբ սկսեցի պեղումները, դեռ չունեի հստակ պատասխաններ։ Երկար ժամանակ չպահանջվեց, որպեսզի նա գտներ այն, ինչ փնտրում էր։ Մենք տեսանք ինչ-որ կառույցի հաստ պատեր, բայց դրանք այնքան ծավալուն էին, որ ես ասացի, հազիվ թե սա Դավիթ թագավորի պալատը լինի, մենք ամրոց ենք հայտնաբերել։ Մենք հասկացանք, որ այս անչափ տպավորիչ և վիթխարի կառույցը առաջինն էր, որ կառուցվել էր այս վայրում։ Մենք հարց էինք տալիս, ով է կառուցել այն և ինչու։ Շուտով Մազարը գտավ պատասխանը։ Մենք հրաշալի պատմական աղբյուր ունենք, որը կոչվում է Աստվածաշունչ, որտեղ նկարագրված են գլխավոր պատմական իրադարձությունները։ Նա ճշմարիտ է։ Քիչ անց Դավթի քաղաքով մենք կշարունակենք մեր զբոսանքը մի կնոջ հետ, ով կատարում է Դավթի պալատի պեղումները, և կիմանանք, թե ինչպես են հայտնաբերում ավելի շատ ապացույցներ, որոնք հաստատում են Սուրբ Գիրքը։ Երբ Էյլատ Մազարը հասկացավ, որ հայտնաբերել է մի հնագույն կառույց Երուսաղեմի մոտակայքում, նա դիմեց Աստվածաշնչին, հասկանալու համար, թե ինչ է գտել։ Նա պարզեց, որ իր հայտնագործությունը հաստատում է Աստվածաշնչյան նկարագրությունը Դավիթ և Սողոմոն թագավորների մասին, և կրկին Գորդոն Ռոբերտսոնը։ Երկրորդ թագավորած 5-ի 11-ում գրված է, որ Փյունիկեցի թագավոր Քիրամը դեսպաններ ուղարկեց Դավթի մոտ, նաև եղևնափայտեր և հյուսներ և որմնադիրներ, որոնք Դավթի համար տուն շինեցին։
Այսպիսով սա և ամրոց է, և պալատ։ Այն շատ լավ կառուցված է։ Հավանաբար սա այն պալատն է, որ Քիրամ թագավորը կառուցեց Դավիթ թագավորի համար։ Այս կառույցը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 1000 թվականին, որը Դավթի թագավորության ժամանակն է։ Կառույցի Փյունիկյան ոճը ակնհայտ է։ Փյունիկեցիները հմուտ շինարարներ էին։ Մենք տեղյակ ենք այդ մասին, շնորհիվ Փյունիկյան տեղանքներում կատարած պեղումների։ Շինության ներսում հնիաբանները հայտնաբերեցին ավելի շատ պիտույքներ, որոնք վկայում էին թագավորական իշխանության մասին, սկսած հին կնիկներից, որ օգտագործում էին դատական պաշտոնյաները, մինչև փղոսկրյա տարատեսակ սպասքը։ Այն չափազանց թանկարժեք էր հասարակ տան համար, բայց համապատասխան էր պալատին։ Այս կառույցի մեծ մասը դեռևս թաքնված է հողի տակ և պեղման կարիք ունի։ Ես կասեի, որ մեր գտածոները կազմում են մոտ 1/4, եթե ոչ ավելի պակաս։ Դավթի քաղաքից մի փողոց հեռավորության վրա Մազարը ղեկավարում է այլ պեղումներ։ Տաճարի սարից ոչ հեռունը հայտնաբերել է ավելի շատ թագավորական ավերակներ, այս անգամ կապված Դավթի որդի Սողոմոնի հետ։ In 2010 թվականին հնեաբանները հայտնաբերեցին մի հսկայական պարիսպ ավելի քան 70 մետր երկարությամբ և գրեթե 6 մետր բարձրությամբ։ Մազարի խոսքով սա քաղաքի պարիսպն է, որը նկարագրված է երրորդ թագավորած երրորդ գլխում։ Գրված է, որ Սողոմոնը պարիսպ կառուցեց Երուսաղեմի շուրջը։ Այն միավորեց Դավթի հին քաղաքը Սողոմոնի նոր տաճարի հետ։ Մենք իսկապես կարող ենք ասել, որ Սողոմոն թագավորի կառուցած պարսպի աստվածաշնչյան նկարագրությունն ամբողջովին համապատասխանում է մեր գտածոյին։ Սա միակ վայրն է, որը ամրացնող պարսպի կարիք ուներ։ Պարիսպը շրջապատում է ամբողջ այս տարածքը և տանում է դեպի տաճարի սարը։ Այս ամենը համապատասխանում է աստվածաշնչյան նկարագրությանը։ Քննադատներն արագորեն վիճարկեցին Մազարի եզրահանգումը, բայց նա ներկայացրեց ռադիոացխածնային ստուգման տվյալները։ Խեցեղենի բեկորները, որոնք հայտնաբերվել էին առաջին հարկում, թվագրվեցին մեր թվարկությունից առաջ 10-րդ դարին, երբ Սողոմոնը թագավոր էր։ Մոտավորապես 10-րդ դարի ավարտին և 9-րդ դարի սկզբին Երուսաղեմի թագավորը կառուցեց բավականին մեծ պարիսպներ, ինչը նշանակում էր, որ նա հզոր և կենտրոնացած վարչակարգ էր հաստատել և մեծ իշխանություններ ուներ։ Աստվածաշնչում գրված է, որ Սողոմոն թագավորը վարվեց հենց այդպես, իսկ ինչ, նա արեց դա, և 50 տարի անց մեկ այլ թագավոր կրկնեց նույնը, կարծում եմ, մենք պետք է դադարենք հակառակվել Աստվածաշնչին։ Իրականում այս խելամտորեն կանգնեցված ամրությունները կառուցվել են հենց Սողոմոն թագավորի կողմից։ Այս ավերակներն ընդհանեն այդ կառույցի մասն են, և անչափ տպավորիչ են։ Պարսպի ներսում գտնվեցին ավելի շատ ապացույցներ այն մասին, որ այս կառույցը Սողոմոն թագավորինն է։ Երրորդ թագավորաշրջանի գլխում գրված է, որ նա 12 գործակալներ ուներ ամբողջ Իսրայելի վրա, որոնք կերակուր էին տալիս թագավորին և նրա տանը։ Եվ պարսպի դարպասի ներսում Մազարի թիմը գտավ ապացույցներ այս մասին՝ ձեռքի կուժ, որի վրա կային կնիքներ և գրություն թագավորի համար, ինչպես նաև մեծ կավե անոթներ ցորենի համար։ Մազարը համոզված է, որ այս առարկաները գտնվում էին արքայական փռում։ Անոթներից մեկի վրա եբրայերեն գրություն կա՝ Լազար Հաո, որը նշանակում է ծառայող, ով պատասխանատու էր Օֆիմի համար, ինչը եբրայերեն նշանակում է հացի փուռ։ Մազարի կողմից անցկացվող Դավթի տան հետազոտությունները դեռևս ավարտված չեն, նրա հետագա ծրագրերը կապված են Սողոմոն թագավորի պալատի հետ, որը նրա համոզմամբ այս պարսպից մի փոքր հյուսիս է գտնվում։ Ինձ համար մեծ պատիվ է ներդրում ունենալ հին Երուսաղեմի հետազոտության մեջ։ Աշխարհում կա միայն մեկ Երուսաղեմ։ Այնպես չէ, որ ես ինչ-որ գործ եմ սկսում կամ ավարտում։ Մենք ընդհանրապես այս նախաձեռնության սկզբում ենք։ Աշխատանքը բավական է նաև հաջորդ սերունդների համար։ Նաև հաջորդ սերունդների համար այդ երկիրը հնեաբանական հայտագործությունների գանձարան է։ Այնքան լավ է, որ հնեաբանները դիմում են Աստվածաշնչին պարզելու համար, թե ինչ են հայտնաբերել։ Այո, անհավատալի է։ Ինձ դուր եկավ այս պատմությունը։ Շատ լավ պատմություն էր։ Եթե դուք ցանկանում եք կարդալ ավելին այս հայտնագործությունների մասին, կարող եք հավանել պատմության և հնեագիտության մասին մեր Facebook-յան էջին։ Երբ աշակերտները հարցրին Հիսուսին ինչպես աղոթել, նա սովորեցրեց նրանց այն, ինչ հայտնի է մեզ որպես տերունական աղոթք։ Այս աղոթքը գրված է 4 ավետարաններից 2-ի մեջ։ Որոշ պատմաբաններ համարում են, որ Հիսուսը հավանաբար այն սովորեցնում էր բազմաթիվ անգամներ և տարբեր վայրերում։ Պատմաբան Սթիվեն Ֆանը կպատմի ավելին։ Որտեղ Հիսուսը սովորեցրեց տերունական աղոթքը։ Հավանաբար Հիսուսը հաճախ էր մարդկանց սովորեցնում տերունական աղոթքը։
Պատերնոստեր եկեղեցին Երուսաղեմում կրում է այս աղոթքի անունը, որը թարգմանվում է ինչպես «Եվ աղոթքի սկիզբը», «Հայր մեր»։ Ինչու է այն այստեղ Երուսաղեմում։ Խաչակիրները կառուցեցին այս եկեղեցին մի բյուզանդական եկեղեցու տեղում, որը հիմնված էր Կոստանդինոսի մոր կողմից 4-րդ դարում։ Այն կոչվեց Համբարձման եկեղեցի, որտեղ նրանց համոզմամբ Հիսուսը համբարձվել էր երկինք։ Բացի այդ, այստեղ մի քարայր կար, որը նույնպես կապակցվում էր Հիսուսի հետ դեռևս 4-րդ դարից։ Այդ իսկ պատճառով խաչակիրներին դուր եկավ այն միտքը, որ միգուցե Հիսուսը սովորեցրել էր այստեղ տերունական աղոթքը, և նրանք այդպես էլ անվանեցին այս եկեղեցին «Հայր մեր»։ «Հայր մեր» աղոթքը գրված է երկու անգամ ավետարաններում։ Շատերը գերադասում են կարդալ այն Մաթեոսի ավետարանից, քանի որ այն ավելի երկար է և ավելի ամբողջական է թվում։ Համարվում է, որ այդ աղոթքի խոսքերն ասվել են Գալիլեայի սարերից մեկի Գագաթին, այսինքն ոչ Երուսաղեմում։ Գալիլեայի երանելիության սարը։ Գալիլեայի հյուսիսարևմտյան ափում մի հիասքանչ վայր կա, փոքրիկ հովիտ, որտեղից երևում է Գալիլեայի ծովը։ Եթե շրջակայքում չլինի ոչ մի աղմուկ և ինչ-որ մեկը խոսի, նրա ձայնը լսելի կլինի ամբողջ հովտում։ Հենց այս պատճառով այն սիրված է շատերի կողմից։ Ասում են, որ Հիսուսը սարը բարձրացավ, բայց սա ավելի շուտ բլուր է։ Հազիվ թե այն կարելի է սար անվանել, եթե համարենք, որ նա այստեղ է քարոզել իր լեռան քարոզը։ Ես կասեի, որ դա ռոմանտիկ պատկեր է։ Այն գեղեցիկ է և չի կարելի բացառել որպես տարբերակ, բայց միևնույնն է, այն ընդամենը տարբերակ է։ Մենք պետք է հասկանանք, որ Հիսուսը չէր սովորեցրել այս աղոթքը միայն մեկ վայրում։ Հավանաբար նա խոսում էր այս մասին մի շարք վայրերում։ Նրա ուսմունքները և այստեղ, և Հյուսիսային Գալիլեայում, և Արևմտյան Գալիլեայում, և Հուդայում, և Սամարիայում շատ նման էին այս աղոթքին։ Մաթեոսի ավետարանում Հիսուսն ասում էր իր աշակերտներին. «Այստեղ զետեղված են այն կարևոր կետերը, որ պետք է հիշատակել աղոթքի մեջ»։ Առաջին հերթին դուք պետք է ճանաչեք Աստծուն որպես Հայր։ Նույնիսկ այստեղ Գեցեմանյան պարտեզում Հիսուսն ասաց «Աբա Հայր»։ Ինչ որ առումով տերունական աղոթքի մեջ բավական է ասել այսքանը. աղաղակել Աստծուն որպես Հոր, և նա կհոգա ամեն ինչի մասին։ Համաշխարհային քրիստոնեական նորությունների թողարկումն ավարտվեց, հուսով եմ այն ձեզ դուր եկավ։ Մինչև հաջորդ շաբաթ մեր անձնակազմը հրաժեշտ է տալիս ձեզ, եղեք օրհնված։ 7 անգամ 70 հեռուստատեսությունը Էմանուիլ ասոցիացիայի աջակցությամբ ներկայացնում է համաշխարհային քրիստոնեական նորությունները։ Յուրաքանչյուր շաբաթ դուք կարող եք հայերեն լեզվով դիտել համաշխարհային քրիստոնեական թարմ նորությունները, այցելելով www.7-70.org ինտերնետային կայքը։ 7 անգամ 70 հեռուստատեսություն, բաց մի թող տեղեկացված լինելու քո հնարավորությունը։